Ագրարային համալսարանում նախորդ տարվանից գործող հացի, հրուշակեղենի և շոկոլադագործության գիտահիտազոտական լաբորատորիան աշխատում է մի քանի ուղղությամբ։ Ուսումնափորձարարական ծրագրով ուսանողներին աջակցում են գործնական կարողությունները զարգացնելու հարցում։ Դրամաշնորների միջոցով կատարում են գիտահիտազոտական աշխատանքներ, իսկ հմուտ մասնագետները իրականացնում են բուսական ծագման սննդամթերքի լաբորատոր փորձաքննություն։ Այս տարի նոր ծրագիր ենք սկսել թեյերի տեղական հումքի օգտագործմամբ թեյերի արտադրության հետազոտական ուղղությունները ուսումնասիրելու համար։ Լաբորատորիայում խնդիր է դրված ստանալ առողջարար սնունդ առանց քիմիական հավելումների։ Փորձագետ Անահիտ Մանուկյանը զբաղվում է շոկոլադների պատրաստման նոր տեխնոլոգիաների մշակմամբ։ Ներկայացրել է ծրագիր, ստացել դրամաշնոր։ Պետք է ստանա վիտամիններով հարուստ շոկոլադ, օգտագործել է ծիրանի կորիզի միջուկը։ Վերցրել եմ կաթնային շոկոլադ և ինձ թվում է ամենաճիշտ քայլերից մեկը եղավ, շատ սիրվեց դասախոսական անձնակազմի կողմից, ուսանողների կողմից։ Քրիստինե Խանամիրյանը ասպիրանտական հետազոտության մեծ մասը հենց այս լաբորատորիայում է կատարել։ Ստացված շաքարի բնական փոխարինչի օգնությամբ մշակել է նոր հրուշակեղեն, նախատեսված շաքարային դիաբետ ունեցողների համար։ Երկու հրուշակեղեն արդեն ստացել է։ Գտնելով անհրաժեշտ համապատասխան և ճիշտ բաղադրագիրը, ստացել ենք վերջնական արտադրանք, որը ներկայացվել է լաբորատոր հետազոտության։ Լաբորատոր հետազոտության արդյունքները եկել են դրական, այսինքն ինքը համապատասխանում էր Մաքսային միության տեխնիկական կանոնակարգերով նախատեսված անվտանգության բոլոր ցուցանիշներին։ Նոր տեխնոլոգիաների կիրառումն ըստ տեխնիկական գիտությունների տեխնացուի հնարավորություն է ստեղծում ստանալ այնպիսի փոխարինիչներ, որոնք համապատասխանում են մարդու օրգանիզմի պահանջներին։ Աշխատում ենք բոլոր տեխնոլոգիաները համապատասխանեցնել զուտ միայն բնական ծագման հումքի օգտագործման, այդ թվում նաև շոկոլադի արտադրությունը։ Օգտագործում ենք միայն բարձրորակ հումքատեսակներ առանց որևիցե հավելումների։ Առաջիկայում ագրարային լաբորատորիան կավելացնի մի քանի տեխնոլոգիական նոր մշակումներ։ Այստեղ առաջնային է ուսանողին սովորեցնել ժամանակակից նոր մեթոդներ առողջ սննդի ստացման համար։ Վահե Դավթյան, Դավիթ Մաչկալյան, Տուրեր։